Պետք է ասեմ, որ այսօր խոսվեց միայն կարագի բենզինի մասին կամ մսի մասին, բայց մսամթերքի արտադրությունների մասին չխոսվեց, որ բավականաչափ աճ են գրանցել տարբեր ֆիրմաներ, տարբեր գներ են արդեն առաջարկում մեր սպառողներին, կատնամթերքի շուկայում է թանկացում եղել, նպարեղենի շուկան է թանկացել, բրինձ, հնդկաձավար, ոսպ, հատկապես տեղականը և տարբեր-տարբեր։ Մենք կարելի ասել ունենք թանկացում համատարած և առաջի անհրաժեշտության ապրանքները, եթե մենք հաշվարկենք, դա բավականաչափ շատ է, ես չէի ասի, որ դա 2-ից 5% է, դա կսկսվի 10-ից մինչև 40%-ի սահմանները, որ մենք ունենք առաջի անհրաժեշտության ապրանքների աճ, սկսած անցած տարվա սեպտեմբերից, որ թանկացումները սկսեցին մինչև հիմա։ Անտես նշում է, որ պատճառը միջազգային շուկայում թանկացումներն է, սա արդյոք կապ ունի։ Ես ասեցի, որ միջազգային շուկայում միայն Նոր Զելանդիայում կարագն է թանկացել, իսկ մնացած տեղերում ոչ ոք չի եղել։ Իսկ բենզինը այսօր մենք կարող ենք մի ինչպես միշտ ավելի ցածր է, քան թե նկատվում է։ Մենք անընդհատ հետևում ենք բորսաներին, նայում ենք, թե որ ապրանքը ինչքանով է թանկացել կամ էժանացել։ Ուղղակի մեր մոտ գիտեք ինչ, մի պատճառ պետք, ակցիզային հարկ, եկամտահարկ, ընկերներ, այն ժամանակ չէիք վճարում այդ եկամտահարկը, կամ այդ ակցիզը քանի դրամ է, որ դուք լիտրի մեջ այդքան ավելացնում եք։ Գալու մսամթերքի շուկային, հա, թանկացումները այս շուկային, եղել, մոտավորապես տոկոսային հարաբերությունը։ Եկիք տոկոսային չասեմ, բայց այսօր առավոտյան ինձ արդեն հաղորդեցին, որ բավականաչափ գծետը 50 դրամով, 100 դրամով, 200 դրամով նայած ֆիրմա, իրենց գները, այսինքն արտադրության գները վարձացրել։ Իսկ բացի թանկացումներից որոշակի ահազանգեր ստանում եք, որ ոլորտում քանի շոր խնդիրներ, մասնավորապես մսամթերքի։ Օրինակ, ես այդ մսամթերքը մի կողմ թողեմ, որոշ, ասենք, տեսական ապրանքներ, ես փուլում էժանացել եմ ապրանքների որակը, քանի որ բոլորը սկսեցին գնաճի մասին խոսել, այդ դուք ինչ կասեք որակի մասին, կան որոշակի, այսինքն որակական գողություններ, դե ընդհանուր առմամբ պետք է ասեմ, որ մեր մսամթերքի շուկան կայացած շուկա է, նույնիսկ մենք արտահանում ենք և բավականաչափ նորմալ երկրներ ու նորմալ արտադրանք ենք տալիս, իհարկե ունենք և վատ արտադրողներ և միջին արտադրողներ, բայց մենք կայացած բավականաչափ մոտ մի տասնյակի չափող ընկերություններ ունենք, որոնք արդեն նորմալ արտադրանք են տալիս։ Իսկ ինչ մնում է, որ թանկացումների հետ կապված տարբեր անորակ ապրանքներ են մտնում շուկա, ինքնստիքյան պարզ է, եթե թանկանում է, իմիջայլոց ես ասեմ, էլ է, ուղղակի ցավալի է մի փաստ, որ այս բոլոր թանկացումները երբ որ կատարում են, չէ, դրանից հետո ասեն գնում են, տարբեր մարմիններ, ստուգումներ են անցկացնում և այլ և այլ են, տուգանում են և այլ պրոցեսներ, որի վերջում արդեն սպառողն է տուժում, այսինքն եթե տուգանքներ է վճարում, ասենք 5-10 միլիոն կամ չգիտեմ ինչքան, դա պետք է սպառողի ջանից դուրս գա, չեմ ասում մարմնից, էլ մեր ժողովրդական լեզվով ասած ջանից է դուրս գալը, դե մենք սպառողներս ենք պատասխան տալի այդ բոլոր տուգանքների համար, դրա համար էլ կառավարությունում ես քանի տարի արդեն 7-8 տարի է տեսչությունների մասին օրենքով մենք տեսչություններ ենք ստեղծում, որպեսզի այդպիսի բաներ չլինեն, որտեղ վերահսկողը ոչ միայն տուգանք նշանակող է, այլ վերահսկողը խորհուրդ տվող է, մենք դրա համար ենք տեսչություններ ստեղծել, որպեսզի խորհուրդ տա գնահոգնի տնտեսվարող սուբյեկտին, որպեսզի մեր սպառողը վերջում որակյալ անվտանգ ապրանք ստանա։